Բաղջին, այսօր պարզելու ենք, թե որքան գումար է ծախսում Երևանի քաղաքապետարանը շենքերի և կամարանցումների գունազարդումների վրա։ 2013 թվականին Երևանի քաղաքապետարանի միջոցներով գունազարդվել է 12 շենք, 4-ը Մալաթա Սեբաստիա համայնքում 10 միլիոն դրամով և 9-ը Աջափնյակ և Ավան վարչական համայնքում 33 միլիոն դրամով։ 2013-ին նորոգվել է 32 կամարանցում, յուրաքանչյուրը միջինը 1 միլիոն դրամով և գունազարդվել 36 կամարանցում, յուրաքանչյուրը միջինը 600 000 դրամով։ Ընդհանուր առմամբ 2013-ին շենքերի և կամարանցումների նորոգման և գունազարդման համար Երևանի քաղաքապետարանը ծախսել է 110 միլիոն դրամ։ Համատության համար նշեմ, որ 2013-ին Երևանում վերելակների հիմնանորոգման վրա ծախսվել է ավելի քիչ, 84 միլիոն դրամ։ Հաջորդ շաբաթ կրկին պարզելու ենք, թե ինչպես են ծախսվում քո գրպանի փողերը։